Karev çız sireli hayrına gisner. Aysurvayn zegul çız bidi getron atınem. An vor varçabet Paşinyanı Ardahaydace antyal hink tarinerun voronc mez matı çe iragana korzats yev vorbets artünk hay jogovurtı hapvats e yev nerga trutyan mec ktnvats patsyange bidi antra tarnam vercheres Ardahaydutyunerun te guze Hayastani Harabedutyan sahmanatrutyunu pohel vorbesi gadare harahank Aliyevi yev Erdoğan'ı. Uremen nergatrutyan meç Hayastani habart kaghatinere ինչ թրության մեջ կգտնվին եւ ինչ կուզեն անել որպեսի Հայաստանի pedagogությունը բահվի ուրեմն Հայաստանի հրճագակիրը գուզե փոխել ներկա վարչապետը որում մեջ նշված է որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի pedagogական զորավիք պիտի գանկնա եւ անկախության։ Ուրեմն երկրորդ գեդը իրենց համար խնդրահարույց հայոց ցեղասպանության վերապերյալ հրճագակիրի մեջ նշված գեդերն է։ Այսինքն Գուզե որևէ նշում վերացնել Հայաստանից գազմվելիք սահմանադրութենեն, որբեսի կոհացնե Ալիևին և Էրդողանին, վասն ինչի։ Հայաստանի և հայոց ժողովուրդը ինչ կուտա թուրքին և ազերին և ինչ պիտի ստանա։ Հայդարարություն մը, քրություն մը, որում վրա քրված է խաղաղության պայմանագիր, իսկ մեր ասկային արժանապատվությունը, հողային դարածքը, պահանջադիրությունը պիտի չնչվի, քանի որ ած վարչագարկը համամիդիադոր, Վարչագարկը, որ դեր թարնա հայոց pedagogության նման քայլի չեր տար եւ չի հայտարարեր հայ ժողովրդին, որ սահմանադրության մեջ նման գեդեր պիտի փոխվի։ Ուրեմն նշեմ, թե այս նշանավոր վարչապետը ինչեր ասավ անցյալ 5 տարիներում։ Գլխավոր Հայաստանի Երևանի հրապարակի մեջ, ելույթի մեջ ասավ. Առանց Արցախի ժողովրդի համաձայնության ժողովրդի գարկավիճակը չի գարկավորվիր։ Այսինքն առանց արցախահայության որ եւ համաձայնություն կամ հայտարարություն պիտի չներ Հայաստանի վարչագարկը կամ վարչապետը, բայց աստխոցտումը ոչ։ Երկրորդ կետ արհամարհեց Մինսկի խումբի համաժողովի պատվիրակները Եվ ասաց, որ ես զերո գեդեմ պիտի սկսիմ։ Այսինքն Ամերիկայի, Ռուսիայի և Ֆրանսայի մեջ պետությունները արհամարհեց, անոնց ներկայացուցիչները արհամարհեց,
Yevne manar da haydu tünurav. İnç himi vrahim nevats. İnç kar uçunun inkı. O vener gavar çabedi. Bağtada par at. Hızor yer girnegun. Pats. Ayt hardara tünurav. Yeverçi kınats. Stepan Agert. Kılhavor harabaragi vra sav. Արցախը, կամ Ղարաբաղը, Հայաստանը եւ վերջ։ Ժողովուրդը շրընթալից կերպով ձապահարեց, բոլոր հայերը ոգևորվեցան եւ ինչ։ Ուրեմն արհամեր հայրեց մրսկի խումբը, ասա որ Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Միաժամանակ հայտարարություններ եղան, թե Հայաստանի բանակը այս շրջանի ամենամարդունակն է։ Ուրեմն թրթեց պատերազմը Ադրբեջանի հետ։ Առանց քննելու, որ հայկական բանակի մեջ կարգին կարգապահություն չի գա մեկ, երկրորդը բարձրակում Պաշտոնյաններու Պաշտոնյաները, որ եղած էին փորձարու անոնց, պաշտոնազրկեց և ուրիշները դեղատրեց։ Եվ պատերազմը գործունեց։ Ով է մեղավորը այս բոլոր քայլերում, որ նշեցի, մեգանց Հայաստանի վարչապետը, որ Հայաստանի զորակունտին բարձրակուն սպարաբեդն է։ Ուրիշ որևէ զինվորական, եթե նույնիսկ հանցավոր են, գլխավոր պատասխանատուն Հայաստանի վարչապետն է։ Շարունակեմ։ Քերիներ ու հարցը։ Եբեր պատերազմը գործունեց, նոյեմբեր 10-ին Երագողմյան հայտարարություն եղավ։ Այդ հայտարարության մեջ գրված է, որ զորքերը պիտի մնան այդ կետին վրա, որ պատերազմը թատրեցված։ Բայց ինքը հակին հողդարացներ տվավ Ադրբեջանին, վասն ինչու։ Մինչև այսօր մեկը իրեն ուղղակի չհասած, թե ինչու հատ հողեր հանցնեցիր։ Եթե հայրենիքի հողը մեկը հանցնե, պիտի թադվի, և եթե հանցավորի բաժևի։ Նման քայլ արավ Հայաստանի պետությունը։ Ոչ, ինչու։ Քերիները։ Առանց բոլոր հայ քերիները վերադարձվելու, ինքը հանցնեց Ադրբեջանի քերիները։ Եվ այսօր քանի մտածնիակ հայ քերիներ կմնան Ադրբեջանի բանդերի մեջ։ Ով է հանցավորը, պետք է մատնացուցեք Հայաստանի հբարդ քաղաքացիներ, լրելով հարցը չի լուծվիր։ Հանցավորին միտիցեց հանցավոր, եվ իրեն թադես ու բաջես։ Եթե հատ կործ ընթացը չլա, ուրեմն թուք հայրենադրություն չէ կներ։ Հողադարածներու մացինսի 7 շրջաններ են, և գսեն նույնիսկ Շուշի թավադրությամբ հանձնված է, մանրամասնություններում մեջ են մտներ։ Բայց հակին պատերազմը թատրեցրել էին, եթե հակին հողադարածներ հանձնվեցան Ադրբեջանին։ Ինչու՞։ Որո՞ն պիտի արդյունք ասա հարցումները։ Թուք որ Հայաստանի հբարդ քաղաքացիներ եք, ինչու՞ չեք հարցնել։
ինչու մասնավոր ժողովրդական քաղաքացիներու ադյան չե գազմեր եւ թադեր հանցավորները Վերջից կսա Պերցորի շրջաբադումը, լաչինի գսեն ադրբեջաներեն, ատ ընթացքին ինչ հրավ Հայաստանի վարճագարկը։ Ոչինչ, գրեթե ոչինչ, միջազգային թադարան դրավ, ցևական օրեն, բայց գործնական օրեն ոչինչ հրավ, որովհետև ատ երը, Երագում հայդարարության ժամանակ պերանացի օրեն խոստովանած է, որ Հայաստանի անվտանգությունը, ապահովությունը Հայաստանը հանձն պիտի չառնի։ Գործնական օրեն ադրավ, հայկական բանակը քաշեց և ասաց, որ Ղարաբաղը պետք է Բաքուի հետ բանակցի եւ իր վիճակին վրա որոշում առնվի։ Այսինքն Փորենին ու Քարնուգը մի հավասար նկատեց եւ այդ Քարնուգը հանձնեց Փորենին, որ բզկտե։ Բացի անգե Հայդարարություն հրավ միջազգային ժողովի մեջ, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածքի մաս կկազմի։ Ինչ կնիշանակե։ Որ ինքը Հայաստանի վարչագարկը Ղարաբաղը գահանցնե Ադրբեջանին։ Անգե ետքը ինքը ինչ հրավասություն ունի։ Ատ հողադարածքի վրա ոչինչ։ Ուրեմն շրջապագումի ադեն ոչինչ չրավ իր քաղաքացիներուն պաշտպանելու համար։ Եվ վերջը հոնդեղը վարչագարկը փոխվեցավ նոր ընտրություններին և հանձնեցին Ղարաբաղը Ադրբեջանին։ Ով դվավ հրահանքը, ես չդվի, մեկը դվավ, այլավ ես չէին անցներ։ Եթե Ղարաբաղը հանձնվեցավ, ուրեմն վերևեն հրաման եկավ, ուրդեղ են պիտի գա ադ հրամանը, Հայաստանի վարչագարկեն։ Եթե Հայաստանի վարչագարկը համաձայն չէր, որ Ղարաբաղի վարչագարկը Ղարաբաղը հանձնի Ադրբեջանին, ներգայիս ադ վարչագարկի անդամները Երևանի մեջ են, անոնց պիտի բռներ, ցերպակալեր և փանթներ, քանի որ իր սկզբունքին հակառակ գործած է, պատճառով։ Ուրեմն ինչ կեզրակացվի ազգե, որ հրավհանքը քնած Հայաստանի վարչագարկեն, Ղարաբաղի վարչագարկեն, որպեսի հանձնեն Ղարաբաղը Ադրբեջանին։ Ուրիշ եզրակացություն չկա, մեկ առավել մեկ կնե երկու, երեք չներ։ Ուրեմն 110,000 ղարաբաղցիները ասկասեր իր հայրենիքին նվիրված անցիկ, հայկական արժանապատվություն ունեցողները ենթարկվեցան քաղտի, գոչեցեք բռնակախտ, ինչ գուզեք գոչեցեք, դուներնին, հողերնին, հարստություն ինչ որին լքեցին, դարձան մուրացկան, Հայաստանի մեջ ներգայիս ղարաբաղցիներուն գեսը գրեթե մուրացկանության եզրին են, պետությունը որ 50 կամ 60,000 գուտա, վարձու չիպավեր, հացի թրամ է, ինչպես պիտի ապրի, գործ և որ չիկա, ուրեմն պիտի կախտեն։ Հայաստանի վարչագարկը ըստիպեց
Ղարաբաղցիներին որ հայացան կան եւ արդակախտեն։ Եթե չեմ ուզե որ արդակախտեն մեկ հոգի։ Եվ սակայն ատպես կազմագերպեց Հայաստանի ներկա վարչակարգը։ Ինչու գլրեք դուք։ Հայաստանի հբարտ քաղաքացիներ։ Մի անգամ գրպնեց պատերազմի գորստեն ետքը։ Ասոնք կազմագերպված քայլեր են Հայաստանի պետականության հողային ամբողջականությունը վերացնելու, զիջելու հողեր մասնագի օրեն, թե Ադրբեջանին հիմա վերջնապիտի զիջին Թուրքիո։ Հարցորդ գլխավոր հարցը. Ով հրահանգեց Հայաստանի ցամանտրությունը փոխելու, ինչ է թրտաբաճառները, հիմնական արդարացում գա ներկայիս, որ ցամանտրությունը փոխվի, Հայաստանի կերպը փոխվի, Հայաստանի օրներքը փոխվի, Արարատը հանվի, հայոց պատմությունը կամ պատմություն հայոցը վերածվի Հայաստանի պատմության, ուր գտանի ազգ վարչակարգը հայության։ Ասի մինակ Հայաստանի հարցը չէ, ասի ամբողջ հայության հարցն է, որ գուզե դաբալել, ջզմել, վերացնել միջազգային բանջարդիրությունեն։ Գացինը առած է գաղնիին, ցողունը ասի ճանապարհ գահարված է, ազգային ցողունին գահարված է շարունակապար։ Եվ դուք որպես Հայաստանի ազգպես կոչված հբարտ քաղաքացիներ ի՞նչ կնեք։ Ցույցերը ցույցեր անիմաստ է, քրությունները քրությունները անիմաստ են։ Հայերեն գծվի, խոսքով փիլավ չէ փիր։ Այս մարդը եկած է գազմալուծելու հայկական պետականությունը, գդարած է սահ, սարսափ ու վախ։ Զինվորականությունը կկայքայե։ Հատե հրաց գործունեությունը։ Հայրենիք պարը լսած եք իր պերնեն։ Պաչինյանի պերնեն լսած եք։ Չէ։ Հայրենասիրություն պարը լսած եք պերնեն հինգ տարվա մեջ։ Ոչ։ Ուրեմն ինչպիսի վարչապետ է Հայաստանի։ Արժանի մարդ է, բոլորը պիծեք ոչ, ասենք հայրեն 50-ը պիծե ոչ, իրեն առաջարգվեցավ հրաժարիլ, չոր առաջարեցավ, հիմա սկսած է հայ ազգի էյության խորհրդանիշները քայքայել։ Եգեղեցի թեմ ցույցեր, Արարադին մորցեքցը, մեր գերբին կամ խորհրդանիշին, ազգային խորհրդանիշին վրեն այրույցը վերցնել, ով են ասունք։ Փողոցեն եկած գիցաքրաքետ անցիկ, որոնք համապատասխան չեն իրենց պաշտոններուն, թիրքեր գրաված են եւ ամբողջ իմաստուն խելացի գրթված հայերուն գտելաթրեն իրենց ուղեղի մեջ դրած
Հայաստանի պետությունը քայքայելու ծրագիրներ։ Բիդի լրեք, մինչև երբ, մինչև որ ադրբեջանցին ծերթրացին դառնա։ Դամս կցին բռնապարել ծերգիներն ու աղջիկները։ Ադե ծեր ուզածը։ Դամ ջամբուրուկները պատրաստածը սկցի քաղտել ծեր բաբենական հողերը լքելով, ասե հայուն, ձինապանական գցեք, ժառանգական, ասկասիրություն ուր է։ Վարչագարկի մեջ մի քանի հոգի են, ասս մի քանի հոգիները սկսած են քանդել, գործանել հայության պատկանող հողադարածքի գառույցը։ Հերանգարը, հուսահատություն, վաղ սարսափ դարածեն ադրբեջանեն և թուրքեն։ Հայը կարողականություն ունի ասոնց թիմակայելու և ձունգի բերելու, մինակ թե հայը պիտի կազմավորվի, գործակցի, ըստ բյուրքը պիտի դառնա Հայաստանի մաս, համահայկական պետականություն պիտի լինի Հայաստանի մեջ, ասս վարչագարկը պիտի դաբալվի, պիտի կա ազգայնական կառավարություն, վարչագարկ, պիտի հաստատվի խորհրդարան, որուն մաս պիտի կազմի ըստ բյուրքի ներկայացուցիչները, ըստ բյուրքը իրավունք պիտի ունենա քաղաքացիություն առաջին օրեն, պիտի քվարգե և ընդրվի։ Ադե հայուն աբական, աշխարհացրի և հայու կարողականություն Հայաստան պիտի հաստատվի։ Աս ներկա խաբեբած ստախոս վարչագարկը, որ գցեր ցեզի հբարդ Հայաստանի քաղաքացիներ, հիմա ինչու չսեր, որտև ցուտ էր, ես էլ խաբված եմ։ Ուրեմն իմ խորհուրդը սաց է, գեշյամ հայերին առջև գեցեք, նույնիստ հինք ռոբե մտածեցեք, որպես հայ ինչ կուզեք, ինչ կուզեք, որ Հայաստանը նա 5-10 տարի հետ, կուզեք ենթարկվիլ թուրքին և ազարյուին, կուզեք ացվարճակար կշարունակվի, կուզեք մանգաբարդեց զիկ գիտություն ունեցողները, որ թարցած են նախարարներ, ձեզի առաջնորդեն, արդյունքը մեջտեղը 5 տարվա մեջ, հող գործունեցինք, արժանապատվություն գործունեցինք, հանքեր գործունեցինք, մշակույթ գործունեցինք, եկեղեցին կկարգոցեն, ասեղ ավի 5 տարվա ընթացքին ասոնց գործունեությունը, կսեն դնդեսական վերելք ունեցանք, նայեցեք քանի միլիարդ դոլար բարդ կարածեն, համաշխարային տրամադունեն, ատ բարդկով գապրիք, Հայաստանի 1/3 աղկատ է։ Մտածեցեք, խորհրդացեք, ինքնաթելադրություն, ինքնամաքրում մրեք և գործի անցեք, և ասս վարչագարկը հեռացուցեք։ Ասս խոսքերով գավարտեմ այսօրվա զեկույցս և կշարունակենք հաջորդանք։ Ձեզ սյուն։ Thank you.